Ուտանց կեսա Կինո Մոսկվայում ենք։ Ինչի՞ չենք ավարտել, ասեմ։ Նախ ակնոցները սարքեցին, ուրախալի նորություն, լուր։ Ես արդեն Ամերիկայի պատրաստվի ուղարկեի այսօր, մեկ էլ սարքեց երիտասարդը, բայց այսքան սպասեցինք։ Ոնդեղ կամպյուտերով տեսանք, որ Սերժ Թանկյանը արդեն աեροպորտից շարժվում է հրապարակ։ Մենք էլ որոշեցինք իհարկե գնանք նայենք ձեզ հետ միասին։ Գնացինք, ես Երևան հյուրանոցն եմ, այստեղ փոխել են, ես մութ կոսմետիկա։ Բայց ի՞նչ է, այստեղ ես հիշում եմ հայկական ժամացույց կար։ Գիտես, հա չէ, հենա հայկականը մնացել է այսօր։ Այստեղ ինչեր չեմ հիշում, ես էլ Պամադայա։ Սուվինիրն է կանոնք, չէր Արմեն։ Ոնց որ, հա։ Հին վիդեոներ է պետք նայել։ Ասորը տես են պարֆյումերի խանութի աուրան ինչ ուժեղ էր, որ վերջը բացվեց։ Գոսկը։ Քիչ վերև։ Եթե Պամադան է, տես ինչ հիներ է տարբեր տալիս։ Ել չեմ չուրգ այդքում։ Ես էլ տանձիցրի տեղը պախպաղատա։ Լավ, ես էլ Պամադան գույները, ոնց որ Ձելեբաշյանն էր։ Ես էլ են Դալան ռեստորան, հիշում եք, ստեղից մտնում ես, դուրս ես գալի ռեստորան։ Ոն էլ մեր թաղերը, այստեղ եմ ծնվել, ես այստեղ ունեցած սերը։ Հելացում ես, ֆրեշ, ֆրեշ ջուր եմ ունել։ Բայց ահագին սիրուն շենք ա դառը մեր շենքը, սովետի վաղ սենց սիրուն չէր։ Հատաշա անկապ ռոզովի գույն էր ներկած, հիշում ես, ներկը թափած ստենդ է, մարդել քարը ներկի այն մարդը։ Չգիտեմ ոնց, բայց ուրիշ շունչ կար էր շենքի մեջ, Արմեն, երբ որ մարդիկ էին ապրում։ Հա, դե իհարկե մարդիկ, որ ապրում են, դե ընդեղ կաչածության էր, ընդեղ դեղամենք էին, ընդեղ սոսիկ ծոճան էր, ընդեղ մենք էինք։ Իսկ հիմա սաղ ինչ-որ կարպ է, բաստուր մարվա, Պուշկինին մոտեցանք։ Այս մասը լրիվ դատարկ է, սա ինձ թվում է հանձնած չի ուղղակի լրիվ։ Իսկ այն մասը ընդեղ էլ ամոթ լրիվ։ Հա, ինչ-որ ես դից ուշադրություն չէի դարձնում, ուշնասով, բայց հիմա աշկի անձնում։ Ես էլ ինչ է, Golden Palace։ Ռուչի քրետեն։ Այդ հյուրանոցները ինչ որ հայտնի բրենդ առնելու։ Միգուցե սա հայտնի բրենդ է, մենք տեղյակ չենք բոլոր բրենդերի։ Խցանա։ Հա, բայց ես խցանում։ Խցանում։ Ես ես դուխով ուր են գնում հրապարակով պտի որ բան են ինչ է։ Ոնցոր ուշացել են, հա, ընդեղ ինչ-որ ձեներ է գալի հրապարակից։ Հա, այդ պահը ուշացել են։ Արի չնկարենք, էլ արագ գնանք, անայք։ Խնդրեմ, ստեղ փագա, մեքենա չեն թողում։ Ինքան գլխակների, մայկաների, պեչենիների վրա գրեցինք դուխով, դուխով, ես մեքենաները սենց դուխով անիմաստիչնում են, դան լրվեն սով։ Ստեղից արդեն մեքենա չկա, ահա, ինչ-որ բան հայտարարեցին Սերժ Թանկյանին։ Thank you.
Բարսկական շենշիլը Ֆրանսական բարսկական բարսկական հա շենշիլը եւ այսպես շահի կատուն է հա հեղափոխությունից հետո վերցրեցիք ձեզ հա շահին այո հեղափոխությունից առաջ բերել եմ ստեղ այսպես կատուն է հրապարակի ճանաչի Եսին բաննա, ով է դեր է մեր երկրի, ոնց ես ժամանակից շուտ գորացի։ Կուր կանչիլ, հա։ Բա վաղթին ա պետ կանչիլ։ Մեզ տնում ինչ է պարի։ Ասաց հրապարակում հայտնի կատու է, մենք չենք ճանաչում։ Անհայտին էլ ծաղիկներ նվիրեցին, երիտասարդները։ Սկզբից ինձ անես թույլատրություն հարցրեցին, հետո նվիրեցին։ Sports.
փորձեցի YouTube-ի բռնեմ ստեղ։ Ինտերնետը փորձեցի չի բռնեմ YouTube-ը, որ իմանան։ Ինտերնետը Ինչ արեց, ինչ չարեց։ Մեկ էլ գորոցով ավանություն տանք կամ դժվար։